Մատենադարանի գիտական մասնաշենքի դահլիճում 3 տեղի ունեցել նարեկացիական ընթերցումներ միջազգային 4-րդ գիտաժողովը, որին մասնակցել են միջազգային համբավ ունեցող նարեկացիագետներ Ֆրանսիայից, Մեծ Բրիտանիայից, Միացյալ Նահանգներից։ Մեր ժամանակների խոշորագույն նարեկացիագետ Ժան-Պիեր Մահեն, որը ոչ միայն նարեկացու Մատյան ողբերգության երգը բնագրից ֆրանսերեն է թարգմանել, այլև Մատյանին նվիրված մի շարք գիտական աշխատությունների հեղինակ է, Ազատության հետ զրույցում անկեղծացավ. 30 տարի առաջ չէր կարող անգամ պատկերացնել, որ օտարերկրացիները նարեկացու մասին աշխատություններ կներկայացնեն հայերենով։ Ինձ թվում է 30 տարի առաջ գային հայերեն խոսող ու դարասկի հայագետներ, բայց երբեք չէր պատահի, որ ամբողջ նիստը օդարասկի զեկուցողներով հայերեն կընտանար։ Դա նորություն է, ինձ թվում է անկախության արկասիկ պետք է համարել այդ։ Այստեղ նաև ձեր մեծ ներդրումը կա այս երևույթի համար, որտեղ դուք առաջիններից էիք, որ նարեկացին թարգմանեց ֆրանսերեն և այսպես ավելի մեծ դաշտին ներկայացրեց նարեկը։ Խոսում էին, որ եթե անհնար է թարգմանել նարեկացին, որովհետև այն, ինչ որ նա ապրել է, այլ լեզվի միջոցով դժվար է պատկերացնել, ինչպես կփոխանցի։ Այդ դուք ինչպես որոշեցիք այդպիսի մեծ պատասխանատվություն ձեզ վրա վերցնել։ Նախ եւ առաջ ասեմ, որ նարեկացու առաջին ֆրանսերեն թարգմանիչը ես չեմ։ Առաջին անգամ լրիվ թարգմանեց Մատյանը ջիզվիտական վարպետապետը Կեշիշյանը, Սահակ Կեշիշյանը։ Բայց դուք առաջին մարդն եք, որ լինելով ոչ հայ, ամենևին որևիցե հայկական արմատ չունենալով, լինելով բուն ֆրանսիացի, անդրադառնում եք լեզվին և թեմային։ Ուրեմն նախ եւ առաջ բադվերով եմ թարգմանել, այսինքն ինձնից է ուզել, որ թարգմանեի հանգուցյալ ակադեմիկոս, նաև ակադեմիայի փոխնախագահը Աբգար Յոհաննիսյանը, որը մեծ գիտնական էր և փայլուն ֆրանսերեն գիտեր։ Նա կարծեմ թե Ռասինի որբերգություններից մի քանիսը անգիր գիտեր և զգացվում էր իր ֆրանսերեն խոսակցության ժամանակ։ Նա ուզեց, որ մի նոր թարգմանություն պատրաստեի, ասելով թե դեռևս առաջին թարգմանությունը ինչքան էլ ճշգրիտ լինի, բայց ասենք դեղորագի համ ունի, այսինքն ոչ բնական է։ Եվ ես իհարկե շատ եմ վարանել, որովհետև գիտեի, թե ինչքան դժվար է հասկանալ և ինչքան է դժվար թարգմանել, որովհետև իսկապես աննարին է բառ առ բառ թարգմանել, պետք է մտածել և ուրիշ կերպով արտահայտել միտքը։ Ուրեմն դա պատահել է 1980 թվից մինչև 85 թիվը և 5 տարի է տևել։ Հետո վերադարձել եմ Ֆրանսիայում և ցկցկել եմ հրատարակությունը երկու պատճառով, մեկ որ հրատարակչական տունը այլևս չէր ուզում հրատարակել գիրքը, երկրորդ որովհետև ես ասենք ընդհանուր նշանակություն, երկի ընդհանուր նշանակություն լրիվ չի հասկացել և հասկացա երկու պատճառներով։ Նախ եւ առաջ գարտացի իմ նախկին ուսուցչի փիլիսոփայի Պիեր Ադոյի գիրքը հոգևոր վարժությունները հին հեթանոսական փիլիսոփաների ավանդության մեջ, որովհետև այն ժամանակ ուզում եմ ասել մեր թվարկության
առաջին երկու դարերի ընթացքում փիլիսոփայության նպատակն այն էր, որ աշակերտների միտքը հիմնովին փոխեին եւ այդ գարտանից մի անգամից հասկացա թե Գրիգոր Նարեկացին ուրեմն քրիստոնեացրել է այդ հետանոսական հոգևոր վարժությունները Մադյանի ընթերցումը ինչու է դժվար որովհետև 95 գլուխ կան եւ երկրորդ գլուխից ի վեր ամեն գլուխը նույն նախատասությամբ է սկսվում, չէ, վերստին նույնը սկողի նորից աղոթքներ եւ աղերսեր դեպի Աստծուն։ Ուրեմն այդ գրգնությունները նախ արգելք են անտիսանում, որ դու հասկանաս թե որն է նպատակը, երկի որն է նպատակը, բայց եթե մտածես թե սա հոգևոր վարժություններ են, վարժության առաջին հատկանիշն այն է, որ պետք է գրգնես մի քանի անգամ։ Հետո այն ժամանակ Հայաստան ամեն ամառ է գալիս եւ այցելում էի հայոց հին եկեղեցիները։ Ուրեմն մի անգամից հասկացա թե որն է Մադյանի գառուցվածքը, որտեվ գրքի վերջին զետերված իր հիշադակարանում Գրիգոր Նարեկացին ասում է թե ես շինեցի, գերտեցի, կառուցեցի մի քանի բայերով ասում է թե սա բազմամասնյա եւ սքանչելի շինություն է իր գիրքը։ Մտածեցի թե սա աննյութական տաճար է։ Ուրեմն ես պետք է փորձեմ իմանալ թե որն է գավիթը, որն է տաճարը, որն է բեմի խորանը։ Եվ տեսա թե այդ ամեն ինչ կա, որովհետև շատ երկար վերնագիր կա։ Վերնագիրի առաջին բառը ամառուդակրություն է։ Երբեմն գարտացել են դրություն, բայց ոմանք գարտացել են դուրն։ Ուրեմն ուղղակի այդ երկար վերնագիրը հանդիսանում է դաջարի դուրը։ Եթե դուրը անցնես, դու մտնում ես գավիթում։ Եվ գավիթում ինչ ես գտնում։ Դու գտնում ես դապանագրեր։ Եվ այսինքն գավիթը ավելի շատ ուրեմն մեռելների գերեզմանն է երբեմն, բայց պետք է մտածել, որ միջնադարյան մտայնության մեջ մահվան պատճառը մեղքն է, չէ՞, մեղքն է։ Հետևաբար, եթե գավիթում գտնվես, ժամանակն է հասել, որ մեղքերդ խոստովանես եւ զրճության դերն է, հետո գավիթից պետք է տաճար անցնես, բայց մինչև տաճարի դուրը բացես, անպայման պետք է ավատքի անկանակը արտասանես։ Ուրեմն ես հասկացա, թե սա է քրիստոնեական կյանքի նկարագրությունը եւ երրորդ մասը, այսինքն աղոթումն է, աղոթակցությունն է երկնքի եւ ապակա կյանքի հետ։ Եվ դա լինում է խորանի միջոցով։ Սահմանը
գտնվում է Մադյանի 75-րդ գլուխում եւ որ նա գովում է եկեղեցին ասելով թե սա տեբեդև քարե կառուցվածք է բայց կենտանի մարմին է եւ այսպես վերապնական իշխանություն ունի երկնային իշխանություն ունի եւ հետո ինչ ասած ինչ բացադրվում է այդ գլուխից հետո արդեն ապակագյանքի նկարագրությունն է ուրեմն ես հասկացա թե Մադյանի նպատակն այն է որ արժանի դառնանք այսպես գդրել այդ ճանապարհը Դավիթից մինչև բեմը հետո հասկացա թե ուրիշ մտքեր կան նաև ուրեմն գամած բանալին կդա եւ կարողացա գարտալ այս բանը եւ որ ավարտեցի վերջացությունս միանգամից լույս տեսան Հրաչյա Թամարազյանի հոդվածները նա պատմապանսերական հանդեսում եւ դեռևս լրապերում հրադարագեց մի քանի հոդվածներ նկարագրելով Անանյա Նարեկացու գլխավոր երգը ստեղծագործությունը այսինքն խորհրդները եւ այդ կարտալով ես հասկացա թե ուրեմն բոլորովին պետք է փոխել տեսակետս նարեկի մասին նարեկը ոչ թե երկնքից ընկած ասուփ է սա ընտանիք է ունեցել դեր է գրավել Հայաստանի պատմության մեջ եւ քանի որ ուսուցիչ է ունեցել եւ մենք կարող ենք ուսուցիչի նպատակները վերլուծել սրանից պետք է սկսել եւ միաժամանակ այսպես միացնել այն զուտ աստվածապանական բացատրությունը եւ բադմական բացատրությունը այսպես էլ բադահեց միանգամից եւ շարունակեցի եւ միանգամից ամեն ինչ բարձ դարձավ եւ հրադարակեցի Մադյանը բայց իմ հրադարակելուց հետո մի նոր բան բադահեց հայ կաթոլիկ եպիսկոպոսները ուզեցին պապից ուզել որ Սուրբ Գրիգոր Նարեկացին հրճակվի համաշխարհային եկեղեցու կամ տիեզերական եկեղեցու դոկտոր եւ ինձ դիմեին թե դուք դրամատուրգ եք շարունակել ձեր գործը նաև կոնցենտրել եւ ուրիշ կրությունները ուսումնասիրել որբեզի մենք հավաքենք այն նյութերը որոնք կարող են համոզել պապին եւ իհարկե մասնակիցներին այդ անելու համար եւ նորից ես վերսկսեցի աշխատել եւ 20 տարի դեպեց մինչև հրճակեցին Գրիգոր Նարեկացին որպես համաշխարհային տիեզերական եկեղեցու դոկտոր Տեսեք, մենք խոսեցինք իհարկե Նարեկացու մասին, բայց ես գիտեմ, որ դուք նաև խորենացի եք թարգմանել, Մովսես խորենացի եք թարգմանել, ունեք մեծ աշխատություններ Հայաստանի վանքերի, պատմության, եկեղեցիների, մշակույթի մասին։ Ինչպես կխնդրեի պատմեիք, ինչպես ստացվեց, որ որոշեցիք, որ ձեզ պետք է նվիրեք հայագիտությանը, հայկական պատմության ուսումնասիրությանը։ Ուրեմն
բարձ ասելու համար ես նախ եւ առաջ հետաքրքրվել եմ վաղ քրիստոնեական քրագանությանը եւ տեսա թե այդ քրագանությունը ասենք նվազագույն մինչև երրորդ դարը գլխավորապես հունարեն է գրվել երրորդ դարից ի վեր լատիներեն եւ արևելյան քրիստոնեական լեզուներով եւ սկսել եմ ուսումնասիրել այդ լեզուները որովհետեւ այդ լեզուներով տնվել են շատ երկեր որոնք անհետացել են որոնց սկզբնագիրը հանեդացել է հունարեն լեզվով սա էլ հայերենը դրանց թվում է լրիվ որովհետև շատ կարևոր երկեր կան որոնք կան կամ փրկվել են միայն հայերեն հին թարգմանություններով ուրեմն սրանով եմ զբաղվել առաջին անգամ հետո ուզում էի Փարիզում պարապել, Փարիզում մնալ, հետազոտություններ անել, հետո պետք է ասել թե տիկինս ասաց թե Հայաստանի շուրջ ես գնում։ Այն ժամանակ ուզում եմ ասել 71 թվին անհնարին էր երևում Հայաստան գնալ, որտեղ խորհրդային միություն գնալ, ասացի դե դա անհնարին է։ Վերջապես հասկացա թե այսպես Ֆրանսա սովետական համաձայնություն կա, որի իման վրա գործում են ուսուցիչներ, լեզվի ուսուցիչներ, փոխանակումներ։ Ես էլ ուզեցի փոխանակվել, բայց ինձ են մերժել այն ժամանակ ասելով դե դուք արդեն պրոֆեսորի համալսարանի դասախոս եք, չեն կարող ձեզ այսպես տեղափոխել, դա արդեն ուշ է։ Բարեպարտաբար մերժող անձնավորությունների թվում մեկը գար, որի մայրը հայ է եղել։ Այն մարդը սուսուբուս մնաց, բայց երբ որ Հանրապետության նախագահը Ժորժ Պոմպիդուն մահացավ, ինքը դարձավ փոխանակումների դիրեկտորը եւ ինձ հեռացայնեց, ասաց թե դուք դեռևս եք ուզում գնալ, ուրեմն մեկ-ապսից պիտի գնաք։ Եվ որ Հայաստանում եղա, միտքս միանգամից փոխվեց։ Այսինքն ամեն օր առավոտները ես մատենադարան էի գնում, գեսորից հետո համալսարան, պետական համալսարան, որպեսզի ֆրանսերենի դասեր դայի, հետո խոսում էի, երեկոները խոսում էի իմ հարևանների հետ, բայց առանցին բաներ էին, բայց մեկ անգամ բադարապար գնեցի Ապովյանի Վերք Հայաստանին և մի անգամից հասկացա, թե Ապովյանը գամուրջ է հանդիսանում հին և նոր Հայաստանի միջև։ Իհարկե շատ դժվար էր կարդալ Ապովյանը։ Ուսուցիչ ունեի պետական համալսարանում, ինքն ասաց, թե դուք անպայման պետք է Փիոն Հակոբյանի հետ խորհրդակցեք, որպեսզի ձեզ սովորեցնի այդ բառերը, թե ոչ չեք կարողանա։ Այն ժամանակ նաև մի նկարիչ կար, Տիկին Կնարիկ Վարդարյանը, որին էի հարցնում, թե սա ինչ է նշանակում, և նա կծակրում էր ինձ համար, թե ինչ էր այդ իրերը, եթե ինքը չլիներ, չի կարողանա հասկանալ այդ բանը։ Եվ նրանց աջակցությամբ ես կարողացամ սովետական Հայաստանը
Աբովյանի հաճկով նայել։ Եվ Աբովյանի հաճկով նայելով ուրեմն մտածեցի թե ինչու եմ թարգմանություններով հետաքրքրվում։ Թարգմանությունները երկրորդական բան են։ Ավելի հետաքրքրական է ինքնուրույն ստեղծագործությունը այդ երկրի։ Ես երկու գիրք եմ գրել։ Առաջին անգամ ինձնից են ուզել, որ շատ ամառոտ ուղեցույց գրեմ, ոչ թե ուղեցույց, ուղղակի ընդհանուր տեսք, ասենք ներկայացում Հայաստանի, բայց շատ նկարներով։ Լուսանկարել եք, ես գիտեմ բոլոր։ Այո, շատ ու շատսանների լուսանկարներով եւ այլն եւ այլն։ Ես կատարեցի այդ եւ մեծ արձագանք է ունեցել Ֆրանսիայում, որովհետեւ կարծեմ 5-րդ անգամն է վերատպում են։ Էնել Ֆրանսիայի ամենաառաջակավոր հրատարակչական տան մեջ Գալիմար։ Եվ այդ պատճառով ինձնից ուզեցին, որ գրեմ ավելի հաստ գիրք 500 էջնոց Հայաստանի պատմությունը սկզբից մինչև մեր օրերը։ Սա էլ բավական շատ է տարածվել Ֆրանսիայում։ Այ տեսեք, դուք մի մեծ ուսումնասիրություն եք արել 70-ական թվականներից մինչև օրս եւ երևի թե հետեւած նկատած կլինեք, որ այսօր շատ շինություններ, այդ հին շինությունները, այդ հին պատմությունը քանդվե վերացել են մեր երկրում։ Ես կարող եմ ափսոսալ, որ որոշ շինություններ հանետացել են, մյուս կողմից պետք է հասկանալ, թե Հայաստանը անկախ պետություն է դառնում։ Տեսեք, ամեն անգամ եւ այստեղ եմ գալիս, ուրախանում եմ, որովհետեւ նոր բառեր եմ հայտնաբերում։ Ես կարծում եմ, թե պետք է ընդունել այդ վերանորոգումը։ Անշուշտ շատ ցանկալի կլիներ Թամանյանի երգը, այսինքն միտքը պահպանել։ Անպայման Երևանը պետք է մնա հիմնականում Թամանյանի անջարեղ շինությունը, որովհետև կամ համալիրը նախագծով։ Նոր ծրագրեր Հայաստանի հետ կապված, նոր աշխատություններ կան, թե հիմա դուք պարզապես վայելում եք գալ Հայաստան եւ մասնակցել տարբեր սեմ։ Չէ, ես չեմ կարող զսպել, անպայման պետք է նոր բան անեմ, թե ոչ կցանցրանամ։ Ուրեմն վերջերս ասենք թե նոր բան չէ ինձ համար, սա 40 տարվա խոկում է, բայց գիրք եմ հրատարակել հայկական այբուբենը պատմության եւ իշխողության մեջ, որովհետեւ ինձ թվում է մեծ տարբերություն կա իրական դեպքերի եւ այնպես ընդհանուր իշխողության միջև եւ պետք է մի ավելի դժվար գործանեմ եւս ուզում եմ ոչ թե իշխողություններս գրել, այլ մի տեսակ խոստովանություններ գրել հայոց լեզվի մասին։ Ուզում եմ ասել, թե հայոց լեզվի պատճառով ես դարօրինակ անձնավորություններ եմ հանդիպել, իսկապես, եւ իրենց հետ դարօրինակ խոսակցություններ եմ ունեցել կամ նամակներ եմ փոխանակել եւ ինձ թվում է, որ դա երբեմն հիմնական հարցեր է լուսաբանում հայոց պատմության եւ հայոց ինքնության մասին։ Ինձ թվում է, որ պետք է նախագիծ պատրաստեմ ֆրանսերեն լեզվով, հետո հայերեն գրել,
որովհետև վերջապես Ֆրանսիայում ոչ ոքը չի գարտա, ուրեմն ես էլ ուզում եմ հայերեն իմ բարերով գրել այդ բանը, չգիտեմ թե գուգարհանամ թե ոչ, բայց արդեն տիկինս հաղթողում է ինձ, դե հիմա պիտի սկսես, թե ոչ չես կարողան ավարտել այս բանը։ Դե մենք անհամբեր կսպասենք եւ ձեր այդ աշխատությանը եւ ձեր հաջորդ այցին Հայաստան։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։